Mr. Line, am of jur, patmakana hpyurits. Duk zangumek te chigiden vortereg duk hima, inz asatsin zes et kapfen inchvor. Yes, hima gtnvum em Svartnots otanavakayanum. Այսօր գիշերն եմ ժամանել, ժամը 3:30-ի կողմերը, Ֆրանկֆուրտի օդանավակայանից, ես ունեմ տեղեկանք, ես էլ ամուսինս էլ ունենք տեղեկանք պատվաստման վերաբերյալ, բայց քանի որ օդանավակայանում գործում է այս շորթման անցակետը, բացի այն, որ դու ունես այդ տեղեկանքը պատվաստման վերաբերյալ, ես լրացուցիչ ստիպում եմ, որ դու հանձնես թեստ, եթե ոչ, ապա քո տեղաշարժը սահմանափակում է, հիմա ժամը 3:30-ից իմ տեղաշարժը այսօր գիշերվա 3:30-ից սահմանափակված է, այստեղ ուղղակի նստած եմ, և ականա տեսնեմ, թե ինչպես են մարդկանց ստիպում, որպեսզի նրանք գնան լրացուցիչ թեստ անցնեն, և այդտեղ լաբորատորիաներ են գործում դալիճի հետնամասում, այդ լաբորատորիաներն է հավանաբար իրենց են պատկանում, մաշա է էլի գործում շորտման, 10,000-ից մինչև 15,000 դրամ թեստի գումար են շորտում քաղաքացիներից, տարբեր պատրվակներով, հիմա մեր պատրվակայինն է, որ մեր այս միջազգային փաստաթուղթը, որը բոլոր տեղերում անց է կացվել, այսինքն հարգվել է, և Գերմանիայում, և Ֆրանսիայում, և ցանկացած հաստատություններում այնտեղ ճանաչման կոդ ունի ինքը, որը միջազգային այդ օնլայն տիրույթում ճանաչված կոդ է, բոլոր տեղերի դռները բացվում են այս կոդերի առաջ, իսկ Հայաստանի Հանրապետությունում չի բացվում, քանի որ պարտադրում են լրացուցիչ գումար շորթելու նպատակով թեստավորում։ Իրենք ինչպես են մեկնաբանում, որ դա պարտադիր ընթացակարգ է և որևէ կերպ կառավարության որոշման են հղում կատարում, կառավարության որոշման մեջ ինչ որ ընթացակարգեր կան, որը իրենք իրենց հայեցողությամբ մեկնաբանում են, և այդ կառավարության որոշումը այնպես է գրված, որ կարողանան ունենա կոռուպցիոն այդ մեխանիզմները, մարդկանց խաբեն, շորթեն, ուղղակի հենց այդ թեստը լաբորատորիաներն է այդտեղ, որտեղ դրված է, ես նույնիսկ չեմ հավատում, որ նրանք իրական թեստ են անցկացնում, ուղղակի գումար են շորթում։ Տիկին Փոստանջան, ի՞նչ եք պատրաստվում անել, ստեղության արդեն մի քանի ժամ։ Դե հիմա ստեղ նստած եմ, պատրաստվում եմ, նախ այդ ոչ կոմպետենտ նախարարին եմ հրավիրում այստեղ, կամ ինչ-որ իր ներկայացուցիչներից մեկին թող գա, և մեզ պարզաբանում տրամադրի, ինչ պետք է անենք, մենք ունենք տեղեկանք, որ մենք պատվաստված ենք, տեղեկանքը ուժի մեջ է այդ միջազգային բանկի կողմից, որը ճանաչում է այդ տեղեկանքը որպես փաստաթուղթ, քանի որ նախարարը նաև լրացուցիչ եկամուտների միջոցով այդ հեստավորումներն է անցկացնում, ես կարծում եմ, որ սա շորթման գործընթաց է, և հրավիրում եմ իրեն այստեղ, նա չեմ հրավիրում, պահանջում եմ հենց հիմա գա, և պարզաբանում տրամադրի, որովհետև ինձ զրկել են ազատությունից, ըստ էության ես հիմա զրկված եմ ազատությունից։ Շնորհակալություն Տիկին Փոստանջան, խնդրում եմ մեզ հետ եղեք տեսանյութ կուղարկեմ, որ ստեղ վիդեո եմ արել, դե կուղարկեմ կնայեք, խնդրում եմ նաև մեզ հետ ընթացքում կապի մեջ եղեք, հասկանանք ինչ փուլում է այս պրոցեսը, շնորհակալ եմ, այո, շատ լավ։